Բարի երեկո, հարգելի հյուրեր։ Ուրախ ենք ձեզ ողջունելու Cafesjian արվեստի կենտրոնի հատուկ միջոցառումների սրահում, որտեղ այսօր հերթական անգամ տեղի ունենա միջոցառում հանդիպում արվեստի հետ շարքի շրջանակներում։ Այսօրվա մեր երեկոն նվիրված է մեծանուն հայ դերասան Մհեր Մկրտչյանի հիշատակին։ Այսօրվա միջոցառման կորիզը կկազմի ֆիլմը Մհեր Մկրտչյանի մասին, որ կոչվում է «Էն ուրիշ Ֆրունզիկը»։ Ֆիլմի դիտումից առաջ մեզ կներկայացնեն ֆիլմի պատմությունը հեղինակները, այժմ մի քանի ինֆորմացիա հենց ֆիլմի մասին։ «Էն ուրիշ Ֆրունզիկը» 53 րոպե տևողության վավերագրական ֆիլմ է նվիրված մեծատաղանդ արտիստի կյանքին ու ստեղծագործությանը։ Հեղինակներն են Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի մամուլի ծառայության աշխատակիցներ, Հայաստանի Հանրապետության ժուռնալիստների միության անդամներ Հովհաննես Պապիկյանն ու Շուշանիկ Սահակյանը։ Հավելենք նաև, որ նրանք հեղինակել են Մհեր Մկրտչյանի ծննդյան 80-ամյակին նվիրված «Լուիս» գիրքը, որը թարգմանվել է նաև ռուսերեն, ում համար ես վարվում Լուիս։ 2011 թվականին «Էն ուրիշ Ֆրունզիկը» վավերագրական ֆիլմը մասնակցել է կինոաշուն փառատոնին, 2012 թվականին «Web Ծիրան» համահայկական կինոփառատոնին և շահել խրախուսական մրցանակ, 2013 թվականին ներկայացվել է Կաննի կինոշուկայում։ Այն ցուցադրվել է Գյումրիում, Կապանում, Ստեփանակերտում, Մհեր Մկրտչյան արտիստական թատրոնում, Մոսկվա կինոթատրոնում, Նարեկացի մշակութային կենտրոնում, հնդացս քննարկումներով։ Երևանում այն ցուցադրվում է առաջին անգամ այս ֆորմատով։ Ֆիլմի այս ցուցադրության հեղինակները, այս ցուցադրությունը հեղինակները նվիրում են սիրելի արտիստի հիշատակին, ով մեզ հրաժեշտ տվեց 20 տարի առաջ։ Հիմա հարթակ եմ հրավիրում հեղինակներին ֆիլմի ստեղծման պատմությունը համառոտ ներկայացնելու համար։ Շնորհակալություն Մհեր Մկրտչյանին, որ այսքան գեղեցիկ լսան է հավաքել այսքան պատվելի մարդկանցով։ Առաջին շնորհակալությունը Մհեր Մկրտչյանին։ Մեր մեծ շնորհակալություն այս հրաշալի հաստատության տնօրինությանը, որ այսպես սիրահոժալ մեզ դրամատրեց այս սրահը։ Մեր շնորհակալությունը մասնակիորեն Աստղիկին և Արմենին, որ ճանաչաբար մեզ հետ աշխատեցին, որ այսօր այս հանդիսությունը կարգին լինի։ Ես շատ կարճ մեկ բան ասեմ, Շուշանիկը իմ գործընկերը կավելացնի։ Ես էլ շատ եմ խնդրում, այս ֆիլմը դիտելիս նկատի ունեցեք, որ սա լսելու ֆիլմ է, որովհետև այստեղ այն Մհեր Մկրտչյանն է, որը ներող կլինեք արտահայտությանը, ձեր ծանոթ չի, որովհետև Մհեր Մկրտչյանի մտորումները, նրա խոհերը մեզ քիչ է ծանոթ, տերակատարումների մեջ դրանք չկան, թատերական գործի մեջ դրանք չկան, դրանք կան այն ձայնագրություններով, ձայնագրությունների մեջ, որ Մհեր Մկրտչյանը ժամանակին թղթակիցների հետ արել է։ Եվ դա մի հրաշալի նյութ է, որի հիման վրա այս ֆիլմը պետք է լիներ անպայման։ Շնորհակալ եմ ձեր գալու համար։ Շնորհակալություն։ Ֆիլմի պատրաստման շարժառիթը հանդիսացավ մեր ձեռքի տակ հայտնված ձայնագրությունները և հսկայական տպագիր արխիվը։ Մենք մտադիր էինք ընդամենը գիրք պատրաստել Ֆրունզիկ Մկրտչյանի ծննդյան 80-ամյակին ընդառաջ։ Գիրքը տպարան ուղարկելուց հետո մենք հասկացանք, որ ձայնագրությունները անպայման պետք է ինչ-որ ձևով ներկայացվեն հանրությանը, որովհետև այդտեղ շատ լուրջ ասելիք կար։ Ֆրունզիկ Մկրտչյանը կարծես թե կադրից դուրս շատ բան ուներ ասելու, որը այդպես էլ մեզ հանգիստ չէր տալիս։ Մենք պատրաստեցինք առաջին տարբերակը ֆիլմի։ Ամենադժվարը այս գործում եղել է իրեն հասկանալը։ Ֆրունզիկ Մկրտչյան թեման անսահման է։ Ֆրունզիկ Մկրտչյան երևույթը առեղծվածային է, որքան բացահայտենք, այդքան բացահայտումների տեղ կա։ Անընդհատ կարդացինք ու անընդհատ լսեցինք ձայնագրությունները և հասկացանք, որ հլը չենք հասկանում ոչինչ, հետո նորից արեցինք այդ բոլորը և ինչ-որ չափով, մեր հասկացածի չափով բարձրաձայնել ենք։ Այսօրվա ֆիլմը ընդամենը մի վեհերոտ քայլ է Ֆրունզիկ Մկրտչյան առեղծվածային երևույթի բացահայտման ճանապարհին։ Անհնար է մեկ ֆիլմով, մեկ հաղորդումով, մեկ գրքով նրա մասին ասել լուրջ բան, շատ անելիքներ կան և դեռ սերունդները շատ ֆիլմեր են նկարելու և շատ գրքեր են գրելու։ Ֆիլմը պատրաստելիս մենք առաջնորդվել ենք մի քանի չափանիշներով, մեզ համար դրել ենք սահման և փորձել ենք պահպանել։ Առաջինը,
Մենք ամեն ինչ արել ենք այնպես, որ իր սրտով լիներ։ Ամեն հատված, ամեն կտոր ընտրելիս, ամեն նախադասություն վերցրելիս, մեր ստեղծագործական խումբը շատ բծախնդրորեն հարցրել ենք իրար։ Արդյոք սա իրեն դուր կգար, եթե այո, ուրեմն վերցրել ենք։ Երկրորդը, մենք բացառել ենք օտար մարդկանց կարծիքներ, օտար ասելով նկատի ունեմ ոչ Ֆրունզիկ Մկրտչյանի, նրա հարազատները, նրա հանդիսատեսը, նրա գործընկերները կարող էին ասել խոսք։ Մենք այդ բոլոր խոսքերը կարդացել ենք, այդ բոլոր կարծիքները կարդացել ենք, բայց մենք որոշեցինք, որ Ֆրունզիկ Մկրտչյանին ներկայացնում ենք իրենով, միայն ինքը կարող է իր մասին ասել ամենաճիշտը, ամենաէականը և ամենակարևորը։ Հաջորդը, մենք բացառել ենք Ֆրունզիկ Մկրտչյանի մասին անձնական կյանքի որևէ դրվագ, ֆիլմում չեք գտնի այդպիսի բան, ներկայացրել ենք նրան պարզապես որպես տաղանդավոր մարդ, որպես հայրենասեր, որպես ճիշտ արժեքներ դավանող անհատ, որպես մեծ հայ։ Եվ ամենավերջինը, որ մենք հետևել ենք այդ չափանիշին և այդ սկզբունքին, ինքը ասում էր, եթե ես մի գործ եմ անում, ավարտում եմ, անպայման տանում եմ իմ ծննդավայր Գյումրիում ներկայացնում, ինքը Լեինական էր ասում։ Ասում էր, Լեինականը իմ խավարանն է, ես տանում եմ տեղ ներկայացնում եմ, մաքրվում եմ, որպեսզի հետո գամ կարողանամ ուրիշ գործ անել։ Այդ հորդորին իհարկե հետևեցինք նաև մենք։ Ֆիլմի առաջին տարբերակը իր ծննդյան 80-ամյակի տարում 40 ռոպեանոց տարբերակը մենք ցուցադրեցինք Գյումրիի հոկտեմբեր կինոթատրոնում։ Բայց Ֆրունզիկ Մկրտչյանի կեշբարին նրա էությանը հարիր, մեր ֆիլմն էլ ունեցավ շատ հետաքրքիր ճակատագիր։ Այս 3 տարվա ընթացքում ֆիլմը ենթարկվել է 12 մոնտաժի։ Այսօր մենք ցուցադրելու ենք այն տարբերակը, որ ուզում ենք համարել արդեն ավարտված, և որոշել ենք, եթե անելու ենք էլի ֆիլմ, դա կլինի արդեն ուրիշ ֆիլմ։ 53 ռոպե անոց ֆիլմ է։ Ես ուղղակի ուզում եմ հավելել, որ մեր ստեղծագործական խումբը այս 3 տարի այս ֆիլմի վրա աշխատել է մեծ սիրով ու նվիրումով, որովհետև մեզ համար մեծ երանություն է եղել Ֆրունզիկ Մկրտչյան արտիստի ստեղծագործությանը հաղորդվելը։ Շնորհակալություն։ Սիրելի հյուրեր, խնդրում եմ բոլորդ անջատեք ձեր բջջային հեռախոսները, որպեսի չխանգարենք մեկ-մեկու այլելու այս կինոնկարը։ Ֆիլմի դիտումից հետո կլինեն ևս մի շարք ելույթներ և հյուրասիրություն մեր գործընկեր Armenia Wine ընկերության շնորհիվ։ Ձեզ մաղթում եմ հաճելի երեկո։ Դու թվում է ապրեցիր շատ, մի կյանքից շատ այս աշխարում, քո կյանքն ինչ էր, մի ակնթարթ, որ նան ցկացավ քո չունեցած մանկությունով Գյումրու խղճուկ բակերի մեջ, մնացածը զարմանք բան էր։ Զարմանք բան էր արահետը, որ ակումբով սկիզ բարավ ու քեզ տարավ մեծ բեմերի, մեծ ֆիլմերի ճանապարհով, բայց արտիստի լեցուն կյանքդ էլի տևեց մի ակնթարթ, մնացածը զարմանք բան էր։ Այս արևի տակ բնությունից զատ էլ ի՞նչն է հավերժական։ Գուցե միայն բարի անունը, որ մարդ թողնում է երկնային ճանապարհը բռնելուց առաջ։ Թողած ոտնահետքերը, որ նույնն է ինչ անուն թողնելը։ Որտեղից սկսենք անցնել քո այդ ճանապարհը։ Գուցե հնաբույր թատրոնից, որի պատուհանների տակ ամաչկոտ կանգնող մանչուկը հետո հազարավորների պիտի բերեր իր բեմի պատուհանների տակ։ Գուցե Նիկոլի ղեկավարած թատերական ինքնագործ խմբից, կամ թե թատերական ինստիտուտի այն քննասենյակից, ուր ընդունող հանձնաժողովի մի պահի տարակուսանքը, թե այս տղան տեսնես հայելու մեջ իրեն նայել է, անմիջապես փոխվեց համակրանքի, քո խոսքից, երգից ու քո պահվածքից ստացած տպավորությամբ։ Այսպես որոնելով ուր հասնենք։ Մայր թատրոն, աշխարհի բազում բեմեր, աշխարհի բազում կինոստուդիաներ, այսինչ երկար ճանապարհ անցար դու ընդամենը 63 տարի վայելելով այս արևի լույսը։ 12 պետություն, խո
ամբողջ աշխարհը բանեք, բայց ոչ սանամիս բանը հասցրի տեսնել, ոչ էլ մուշերիս մուշը։ Քո տոհմածարի արմատների փնտրտուքը որտեղից սկսենք։ Երևի մուշից, որ իմ հայր մուշեղը չէր էլ հասցրել մի կարգին հասակ առնել տեղը տեղին ճանաչել այն երազային երկիրը։ Տակավին մանուկ, որ կուքի ծանր խաչը ուսեց մուշից Գյումրի ձգվող գաղթականների ճամփեքի։ Տոհմածարի մյուս արմատը Վանածովակից էր ճուխում, բայց նա այդ չհաստրեց սանամ աղջնակին տարիքի բերել, նույն գաղտի ճամփեն բաժին հանելով նաև նրան։ Ծառի բունը պիտի ձևավորվեր Ալեկպոլի ամերիկյան որբանոցում։ Քո հայրն ու մայրը նախկին մանկատան այս շենքերից որում ապաստանեցին, այս թե այս մեկում։ Գուցե այս շենքում, որ հիմա Թրչունյան տուն քնարական անվանումն ունի և որտեղ հիմա պատսպարված են Գյումրեցի ծնողազուրկ երեխաներ։ Այս շենքերի որբերի մի մասին ամերիկացիներն իրենց հետ տարան Ամերիկա։ Ինչ լավ է, որ սանամն ու մուշեղը մնացին։ Ինչ պիտի աներ Գյումրին առանց քո հրաշք ծնունդի։ Որտեղ միացան այդ երկու շիվերը, որ Մկրտչյան տոհմածառի բունը հյուսեն իրենց չորս զավակներով, որոնցից մեկը դու եղար, Ֆրունզիկ անվամբ։ Այսպիսին էր իմ ծնողների քաղաք Ալեքսանդրապոլը։ Համարյա այսպիսին էր, երբ ես ծնվեցի, միայն անունն էր ուրիշ, Լենինական։ Հետո այսպիսին էր քո քաղաքը, երբ դու արդեն հայտնի դերասան էիր և աշխարհը ճանաչում էր քեզ։ Հետո քո հայրենի քաղաքը մեծ ավեր տեսավ և քո հուզումների ու ապրումների արդյունք գրեցիր ցնցում պոեմը։ Մենք էինք հնարում պիեսը, մենք էինք մի բան, որ թատերական ինստիտուտը չունի էպիսի առարկա, այդ ես բան, չունի իմպրովիզացիա, որով ապրում է ժողովուրդը, որով ապրում է հանդիսատեսը, որով դերասանը, որով դրամատուրգը, որով բանը, մենք ապրում էինք 6 տարի, ես ապրում էին էպիզոդը, մենք երկենք պիտի, մենք պիտի պարեինք, թե չէ Սվասյանը կծեծեր մեզ։ Երեք օրը մենք խաղում էինք Ասլիքյարան Շահի Սմայլ, ես ինչ գիտեմ Քյորողլի, ափսոս չէր, ոչ դրամատուրգ կար, ոչ ռեժիսոր կար, ոչ… Մենք էինք ժողովրդով։ Այդպես մինչև այն պահը, երբ երանելի Ժան Էլոյանն իր բարի ձեռքը Հովանի արեց քեզ ու տարավ թատրոն։ Վերգաս սկսեցի լուրջ բաներ լսել, ապշելու բաներ, լուրջ բաներ լսել, որ սա գործ ունի մարդու հետ, սա գործ ունի բնության հետ, սա գործ ունի մարդկանց էմոցիաների, և սա մի կախարդական աշխարհ է, դիեզերքի պես անվերծանելի, ես կրկնում եմ, ասել եմ, միշտ ապշել եմ այդ բանի վրա, թե ինչ ուժ է, որ էստեղից գնում անտեսանալի, անբռնելի, գնում ենտեղ ջուրը հարաշանում մարդու աչքերի մեջ, արդյուն, իթե ինչ ուժը ատամներն է, բացում և հոգու մեջ մի բան կատարվում, և էստեղ պատկերացնում եք հանդիպել ցոլակ ամերիկյան, Զուհրաբյան, Փաշայան, Արծունի Հարությունյան, Ռշտունի, Հայկասակ, Արվարծունի, այլում դերակարգ դերասանների, և էստեղ գալ Վարդան Աջիմյանի մեծապատի մուրացկաններն ու արագեղեցիկը տեսնել,
Այքես բախտ։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, հարազատ մորից ու որդուց ավել աշխարում, նա իր աշխարն է սիրում։ Սուտ է, նա ընտեղ իր շահն է սիրում։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, մեր կյանքն է սիրում, մեր նորն է սիրում, սուտ է, նա միայն իր փորն է սիրում։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, գաղափարական իր հորն է սիրում, սուտ է, ոչ հորը, ոչ մորն է սիրում, թանկ չէ, ոչ որդին և ոչ էլ թորը։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, սիրում է կյանքում նա իր աթոռը, աթոռն է սիրում, ու դրան տիրում ցանկացած գնով բարձրանում է վեր, ուզում է թռչել նա առանց թևեր, անվերջ սողալով առաջ է գնում, գնում է այսպես, ու տարեց տարի ելում է այսպես, շալակն աշխարի, որ մարդ կա, աշխարն է շալակած տանում, մարդ էլ կա, ելել է շալակն աշխարի։ Դու միշտ պահանջված արտիստ էիր, պահանջված զրուցակից, պահանջված ընկեր, քեզ ընդունում, սիրում էին ռեժիսորները, և դու էիր սիրում աշխատել դերասան սիրող ռեժիսորների հետ։ Դերասան սիրող ռեժիսորներ կան, որոնք զգում են, որ նուրբ մեխանիզմ է դերասանը, կքանդվի տեղ ու տեղ, կխռովի, հուսով երեխալնի, գիտեք, ապշելու բանը, որտեւ զգացմունք պիտի տա, զգացմունք պիտի տա, հանկարծ կարող խռովի չտա այդ զգացմունք, ու չստացվի, ինքդ կարող ես դերասանի մեջը իր զգացումները բաները մերցնես, ընդհակառակ պիտի անես, որ արթնացրես։ Մտածում եմ, թե ում հետ Աջիմյանը չկա, ես հիմա ինչ կանեմ։ Վարան Փաբազյանը մի հոյակապ բան է ասել իմ մասին, այս մանչուն հետ մեկը պետք, միշտ մեկը պետք է, համախոհ պետք է, ինչպես եղավ Վարդան Աջեմյանը և կինոյում եղավ Հերիկ Մալյանը, որ այդ գերանգյունիով միսով համախոհ էր մարդը, և եկավ ժամանակը հասել է, սորը հանձնել է փոքր եղբորս, հանձնել է, համախոհ էր, նա եղբայրս չէ, Դանիելյան համախոհ է, եթե Դանիելյան չարցնի թե Ֆրունզիկ, Ռուբա, իդի սուդա, слушай, а вчера вы где были? Да, туда-сюда пасы. Он один вместе были, да? Да. А хорошо спали, да? Очень хорошо. Давайте снимать. Это профессор Хачикян. Նախև առաջ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ֆիլմի հեղինակներին մեզ բոլորիս այն ուրիշ Ֆրունզիկին ներկայացնելու համար։ Այժմ ելույթի համար բեմ ցանկանում հրավիրել
կինոօպերատոր պրոֆեսոր Լևոն Աթոյանցին։ Շնորհակալություն, հանճարեղ ֆիլմա, անսպասելի ինձ համար, շատ անսպասելի, շատ դասագիրքա, Ֆրունզիկի կյանքը ընդհանրապես դասագիրքա, մեր ուսանողները այդ ֆիլմը շուտ-շուտ չստան, որ հասկանան ոնց պետք կապել։ Դե երևի, ինձ մի քիչ դժվար է ինձ համար հոսալ, ֆիլմում ամեն ինչ ասված է, պարզապես մի փոքրիկ բան ասեմ. Ես վերջի ֆիլմը Ֆրունզիկի հետ նկարեցի Հատակոմը, երկու սերիանոց ֆիլմ, պարզվեց, որ ինքը որ տաղանդավոր մարդ է, լավ նկարում էր, ամեն բանում լավ, լավագույն ռեժիսոր դարավ կինո, միջազգային սովետական ֆեստիվալում ստացանք ռուսերեն ասեմ, ռուսերեն էին տալի, դա լուրջ էկրանիզացիա ռուսկի կլասիկի, то есть Ռուսաստանում մի 10 անգամ այդ ֆիլմը այդ ճեման նկարած էր, Ֆրունզիկի այդ Հատակումը, Ֆրունզիկի հետ նկարեց, Ֆրունզը ես որպես օպերատոր, ու ստացավ լավագույնը, то есть եթե նա Ֆրունզը ես չմահանար, մենք երկրորդ ֆիլմը պետք է նկարենք իր հացթուխը, որը տենց էլ չնկարվեց այդ ֆիլմը, դա էլ շեդևր կլներ ու Ես կարծում եմ շատ իզուր, որ այդ Հատակումը չեն ցույց տալի, ընդհանրապես մեր ցելը էկրանները, չգիտեմ ինչ ա կատարվում, ինչքան վատ բան կան ցույց տալի։ Այս ֆիլմը, ես գտնում եմ լավագույն ֆիլմ դերասանի մասին, ասենք մեր Ֆրունզը Հրաչ Ներսեսյանի դրոշակը բարձրացրեց, շատ բարձր, Հրաչ Ներսեսյանի մասին այսպես ֆիլմ չկա։ Երևի այդ մարդ չծնվեց, որ բայց այսօր Ֆրունզի համար այդ ֆիլմը նկարվեց, այսօրվա, ու հանճարեղ ֆիլմ դառավ, ես չէի սպասում, պարզապես շատ հուզվել եմ, ու ասեմ, մի քիչ դժվար ա խոսալ, ու Ֆրունզը ռուսերեն ասեմ, նիխվատայեցի հոդնե, բնե լիչնը, իմ նկայեցը վսեմ, таких людей в Армении мало осталось. Или есть дома скрывается и не видны эти люди. Он просто гениальный актер высокого класса, мирового. И этот фильм надо дублировать на разные языки, английский, турецкий. Пускай знают, кто мы такие, какие мы есть. Спасибо. Спасибо большое. Сейчас. Я хочу благодарить авторов фильма. Это просто шедевр, который надо представить на госпремию. Спасибо. Ժողովուրդ, ես ձեզ ասեմ, որ այս մեծ մասի հատվածները, որ դուք նայում եք, պարոն Աթոյանի նկարածները ժամանակ, Ֆրունզիկին շատ քիչ է նկարվել կենդանի ժամանակ, և այսօրվա մեր սիրելի պրոֆեսորն է եղել այն օպերատորը, որ Ֆրունզիկին կենդանի օրոք այդքան նկարել է, և մենք օգտվել ենք, շնորհակալ ենք պրոֆեսոր։ Եվս մեկ խոսքի համար խնդրում եմ բեմ բարձրանա թատերագետ, Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ, պարոն Լևոն Մութաֆյանը։ Շնորհակալություն, կոչումս մի աղավաղ եք, մշակույթ չէ, արվեստ է, պարզապես Լևոն Մութաֆյան։ Ես այս ֆիլմի առաջին տարբերակն եմ նայել, գրել եմ ֆիլմի մասին, մի քիչ ֆիլմը ինձ ավելի նստած էր իմ մեջ, որտեղ այնտեղ մի քիչ ավելի շատ էր այն ուրիշ Ֆրունզիկը, այստեղ նաև մի քիչ մեզ ծանոթ Մհեր Մկրտչյանն էր, ֆիլմում խոսվեց հենց Մհեր Մկրտչյանի կողմից, Միացյալ Նահանգներում այդ 3 րոպեանոց ծանր լռության կամ լցված լռության մասին, ես բախտ եմ ունեցել նրա 3 այդպիսի լռության, խոսուն լռության ականատեսը լինել, առաջինը, որ ես ցնցում ապրեցի և մինչև այսօր իմ տպավորությունների, հիշողությունների դաշտից դուրս չի գալիս, Ղազարը գնում է պատերազմ ներկայացման մեջ, կարմի տեսարան,
երբ Ղազարին հայ այդ միամիտ գյուղացուն մեղադրում էին, որ նա չոր լրտես է, այլ մի երկրից եկած, Օդեսայի օպերային թատրոնի առաջատար բարիտոն, և պարտադրում էին երգել, երգեց որսկան աղբեր։ Ես այս մասին շատ ավելի լավ գրել եմ, քան հիմա կարող եմ ասել, դա երգ չէր, դա ողբերգություն էր, դա ժողովրդի ողբերգական էպոսն էր, դա մեր պատմությունն էր, ընդամենը երկու րոպեի մեջ։ Բախտը իմ նկատմամբ շատ շռայլ է եղել, ես բեմում, ոչ միայն էկրանում, տեսել եմ աշխարհի մի շարք նշանավոր դերասանների, ընդհուպ մինչև Ժան Լուի Բարրո, հետևել եմ Սմակտոնովսկու փորձերին, բայց որևէ մեկից ես այդպիսի ցնցում չեմ ապրել։ Ես այս մասին պատմել եմ ժամանակին իտալացի մեծ թատերագիր, դերասան, բեմադրիչ Էդուարդո դե Ֆիլիպպոին, ապշած էր, որ ընդամենը ես պատմում էի, բա որ տեսած լիներ։ Եվ երկրորդը Բախտասար աղբարի թատերական ներկայացման մեջ, Սունդուկյանի անվան թատրոնում, երբ արդեն դատաստանական խորհուրդը հեռացել էր, մնացել էր բեմում մենակ, ուզում էր կախվել, պարանը բերեց, նստած տեղը, փաթաթվեց պարանով, աչքերից սկսեցին արցունքներ գնալ և սկսեց դնդնալ ինչ-որ մի թուրքերեն երգ։ Հետո երգը կորավ և կարծես մտքի մեջ էր երգում։ Համաշխարային դերասանական արվեստում բացառիկ մի իրողություն, բացառիկ մի փաստ։ Մհեր Մկրտչյան երևույթը իսկապես չուսումնասիրված և չհետազոտված է։ Որքան շատ ենք գրում նրա մասին, այնքան կարիք կա առավել թափանցելու նրա ստեղծագործության առանձնահատկության մեջ։ Ազգությամբ հայ ռուս մեծ բեմադրիչ Ռուբեն Սիմոնովին մի անգամ հարցրեցին, ինչ ֆենոմեն է դերասանը կամ ինչում է դերասանի առեղծվածը։ Ասեց, հայ լինելու մեջ է։ Ես Մհեր Մկրտչյանի առեղծվածի մեջ ուզում եմ տեսնել առաջին հերթին բնավայրի ազդակները, այդ խիստ թատերային, խիստ կատակերգական, խիստ ողբերգական, խիստ էպիկական, խիստ ֆանտասմագորի Գյումրին է, որ նստած է իր մեջ, իբրև բնության ձայն, բնության կանչ, իբրև դիմակների հավերժորեն շարժվող թատրոն, այդ իսկ պատճառով նա տարբերվում է ազգային դերասանական դպրոցում բոլորից։ Նա իր տեղն ունի, ինչպես Վարդուհի Վարդերեսյանը, որի արվեստը առեղծված է, այդպես էլ Մհեր Մկրտչյանը, որտև սա գալիս է ինքնաստեղծման թատրոնից, սա գալիս է ժողովրդական թատրոնից, երբեք չհղկված, երբեք կանոնակարգումների մեջ չմտած։ Այն ամբողջ տեքստը, որ գնում էր ամբիոնի մոտ, ես բեմում նստած էի, դա 84 թվականներ, երբ նա ստացավ Խորհրդային Միության ժողովրդական արտիստի կոչում և իր հայրենի քաղաքում մեծարանքի երեկո էր Գյումրիում, Լենինականում, ես այդ օրը ապշած էի։ Այն Մհեր Մկրտչյանը, որին մենք բոլորս ընկալում էինք զգացմունքի դիրքերից, ծափի դիրքերից, ծիծաղի դիրքերից, հանկարծ դերասանական արվեստի մասին այնպիսի դատողություններ էր անում, որոնք հարիր էին միայն Ստանիսլավսկուն, Բրուկին, մյուսներին, պարզ ճշմարտություններ, որոնք նրա ստեղծագործության բարդագույն արտացոլումներն էին։ Այդպես հակիրճ, այդպես խորը, այդպես շերտավոր տալ դերասանական արվեստի բնութագիրը, դա բացառիկ մի բան է։ Բախտը ինձ շատ է հանդիպեցրել, ցավում եմ, որ չեմ գրել, գրի չեմ առել նրա մտքերը, նրա խոսքերը, հիմա գիրք եմ գրում շատ դժվար, շատ դժվար, Խորեն Աբրահամյանի մասին մի քիչ հեշտությամբ գրեցի, Մհեր Մկրտչյանի մասին դժվարությամբ, որովհետև Մհեր Մկրտչյանի մասին գրելու համար առաջին հերթին պիտի լինես այն պարադոքսի մեջ, որը նրա կյանքն էր։ Ես նրա անձնական կյանքը և մեծագույն ողբերգությունը, որը ցավոք
մի շարք հեռուստահաղորդումներում աղավաղվում, այլանդակվում, վերածվում էժանագին սենսացիայի եւ նրա ստեղծագործությունը չեմ տարանջատում։ Մարդ Մհեր Մկրտչյանը իր բոլոր ողբերգական կատարումների մեջ էր։ Նա ի վերջո ժխտեց սովորական կատակերգական դիմակի գոյությունը եւ բերեց ողբերգական դիմակը, որը հայտացվեց, արտացոլվեց իր տարբեր դրսևորումներով, տարբեր շերտավորումներով։ Ինչու եմ այս ամենի մասին ասում։ Ես այդ բոլոր ազդակները ստացա այս ֆիլմից։ Այս ֆիլմը օգնեց ինձ այս 53 րոպեի ընթացքում անընդհատ լինել Մհեր Մկրտչյանի հետ, անընդհատ խորհել նրա հետ, անընդհատ փորձել բացի այն մտքերը, որոնք հնչում էին, գտնել նաև դրանց հակադարձումները, գտնել պատասխանները։ Այս ֆիլմը օգնում է երկխոսության մեջ մտնել Մհեր Մկրտչյանի հետ, համաձայնել, կռվել, բանավիճել, վիճել, ընդունել, հերքել։ Ֆիլմը այսպեսի ինտերակտիվ զգացողություններ է բերում, ինչի համար խորին շնորհակալություն։ Եվ երկրորդ, ֆիլմում ոչ մի թատերագիտական կամ կինոգիտական գնահատական չի հնչում, բայց այնպես են ընտրված տեսարանները, այնպես են ընտրված թատերական և կինո հատվածները, որ ամբողջանում է Մհեր Մկրտչյանի բացառիկ դերասանական դիմանկարը։ Ես ֆիլմի կարևորագույն ձեռքբերումը համարում եմ այն, որ ֆիլմում այդ անընդհատ իբրև անցումային ֆակտոր ներկայացող կարգի մեջ նստած Մհեր Մկրտչյանը հայրենի քաղաքի Մայսյան ապստամբության հերոսների անվան հրապարակում, այժմ Վարդանանց, հենց կարգի մեջ նստած, մեզ կարծես անընդհատ պարտադրում է, անընդհատ շեշտում է իր հետ անցնել այն հանգրվաններով, որոնք կոչում են կյանք, իսկ նրա կյանքը չափազանց հետաքրքիր կյանք էր։ Շնորհակալություն դրա համար։ Եվ երրորդ կարևոր հանգամանքը ես նշեմ, այս ֆիլմը մեկ անգամ ևս մեզ օգնեց, մեզ հուշեց նաև տեսնելու հայոց մեծերին։ Շատ հաճախ դիմանկարային կինոյում, դիմանկարային գրականության մեջ, գրականագիտություն լինի, թատերագիտություն լինի, մենք վերցնում ենք մի անձին, տարազատում նրա միջավայրից, տարազատում նրա գենետիկ շրջանակից, տարազատում բնավայրային գրգիռներից և ներկայացնում միայնության մեջ։ Մհեր Մկրտչյանի կյանքը, իհարկե, միայնակ ողբերգակի մենախոսություններ իր ապրած բոլոր 64 տարիների ընթացքում, ես գաղտնիք բացեմ, նա 29-ը թիվ է, մի տարով իրեն փոքրացրել է, ինչպես Խորեն Աբրահամյանը, այլ պատճառներով։ Իր ապրած բոլոր 64 տարիների ընթացքում նա տանում էր իր հետ միայնակ ողբերգակի ֆենոմենը, միայնակ ողբերգակ, որ հայտնվել էր մարդկային այս հոծ շրջանակի մեջ գնալու մի բանի, պարզելու իր և բնության առեղծվածը։ Ձեր ֆիլմը ինձ օգնեց բնության առեղծվածի մկրտչյանական կերպը ընկալել յուրովի։ Եվ խոսքս ավարտեմ այսպես. Վերջին անգամ Մհեր Մկրտչյանը խաղաց հացթուխին կինը իր հայրենի քաղաքում, Գյումրիում արդեն։ Երևի ճակատագրի ինչ-որ մի խաղ կար, որ Վահրամ Փափազյանը վերջին անգամ Հայաստանում բեմ բարձրացավ Լենինականում, խաղալով Կորրադո ոչրագործի ընտանիքը, Մհեր Մկրտչյանը խաղաց հացթուխին կինը։ Ներկայացումից հետո թատրոնի տնորենի սենյակում, տնորեն գեղարվեստական ղեկավարի Ալբերտ Մկրտչյանի, փոքրիկ մի հյուրասիրություն էր, բաժակ վերցրեցի, բոլորը խոսում էին շատ երկար, շատ ընպես, հանգամանալից կենացներ էին ասում, ես շատ կարճ ասի, ուզում եմ բաժակ բարձրացնել Ա-ից մինչև Ֆ, այսինքն Ալբերտից մինչև Ֆրունզե։ Ինքը փոխեց այդ իմ շեշտավորումը, իմ պարզունակ միտքը և ասեց Աստծուց մինչև անհայտություն։ Հետո ավելի խորացրեց, ասեց անհայտությունից մինչև ինքնաճանաչողություն։ Այս ֆիլմը յուրատեսակ մոնոլոգ լինելով, մենախոսություն լինելով Մհեր Մկրտչյանի ինքնաճանաչողության համար, մեզանից ամեն մեկին տանում է
դարձան ինքնաճանաչման, մեր հայի տեսակը, հայի գենը հասկանալու, ձեր ֆիլմի մեջ այդ հրաշալի գրգիրները կան, դրա համար խորապես շնորհակալ եմ ձեզ, շնորհավորում եմ. Հարգելի հյուրեր, շնորհակալություն բոլորին այս երեկոն Գաֆեսյան արվեստի կենտրոնում անցկացնելու համար։ Եվս մեկ անգամ ուզում եմ նշել, որ միջոցառումից հետո կարող եք նաև ներկայգտնվել մեր հյուրասիրությանը, որը մեզ աջակցում է կազմակերպել մեր արդեն մշտական գործընկեր Armenia Wine ընկերությունը։ Բացի այդ, շնորհակալություն մեր թանգան այցելելու համար, դուք նաև կարող եք դառնալ մեր թանգանի անդամներ, համապատասխան ինֆորմացիոն թերթիկները կան ձեր սեղանին, դարձեք մեր ընտանիքի անդամը, միասին լավ արվեստասեր հասարակություն կառուցենք Երևանում։ Շնորհակալություն բոլորին, հաջողություն։